Բարև բոլորին։ Լուսինը անցնում է աղեղնավոր նշան հուլիսի 17-ին ժամը 05:34 րոպեից մինչև հուլիսի 19-ը ժամը 12:27 րոպե։ Լուսինը աղեղնավորում դա Յուպիտերի տունն է, Աստծո, մեծ երջանկության, հաջողության, բարձրունքի եւ ճանապարհորդության տունն է։ Շատ հարմար է եկեղեցի գնալու, խոստովանության եւ մկրտության համար։ Շատ բարենպաստ ժամանակ է մշակույթի եւ օտար երկրների հետ շփման համար։ Մյուսների համար սա հոգեոր ուսուցիչ փնտրելու, սովորելու, իսկական առաքելության ժամանակն է։ Միայն հարկավոր չէ շատ բան ստանձնել ձեր ուժերից վեր։ Մարդիկ կարող են լինել մի փոքր կոպիտ, կարող է ավելանալ մարդկանց ագրեսիան, գողություններ եւ կողոպուտներ։ Այս ժամանակը բարենպաստ է բոլոր այն մարդկանց համար, ովքեր աշխատում են ուժային կառույցներում, զինվորականներ, ոստիկաններ եւ այլն։ Նաեւ այս ամենը վերաբերվում է քաղաքական գործիչներին, ճանապարհորդներին եւ կրթության ոլորտում աշխատողներին։ Ֆինանս. ավելի շատ հակված կլինեք գումար ծախսելու, քան հավաքելու։ Եթե չեք ցանկանում շատ գումար ծախսել, ապա ձեզ հետ շատ գումար մի վերցրեք։ Այսօր քաղաքական գործիչները եւ գործարարները կարող են նախագծեր մշակել եւ զարգացնել օտար երկրների հետ, ինչպես նաեւ բարձրագույն կրթության հետ կապված, քաղաքականության եւ ուժային կառույցների հետ կապված նախագծեր։ Այսօրվա գնված իրերը կլինեն շատ շքեղ, հաճախ օգտագործվող, բայց շատ արագ կմաշվեն։ Սեր եւ հարաբերություններ։ Այս երկու օրվա սկսված իրավեպը կլինի շատ ռոմանտիկ եւ բուռն։ Այդ սիրավեպը շատ երկար կտևի, եթե զույգերը միմյանց օգնեն եւ առաջ տանեն մեկը մյուսի ցանկությունները։ Շատ ջերմություն կլինի, բայց կլինի կիրք, շատ խանդ։ Միգուցե միասին սպորտով զբաղվեք, նաեւ ինչու՞ չէ, կարող եք հանդիպել սպորտզալում։ Այս օրերին երեխաները դառնում են չարաճճի, նրանք այսօր կլինեն ընտանիքի գլխավորը։ Թողեք թող իրենց այսօր ուժեղ զգան, տանտերը։ Հարկավոր է, որ այսօր երեխան զգա հայրական ուժն ու սերը։ Այսօր երեխան պետք է շատ շարժվի, եւ եթե հարկավոր է, կարող է սպորտով զբաղվել։ Խրախուսեք իրենց նախաձեռնությունը եւ քաջությունը եւ առաջնորդի տաղանները։ Դիետաներ. այսօր ձեր օրգանիզմը սպիտակուցի կարիք շատ կունենա։ Լավ շրջան է սանրվածքներ անելու համար։ Եթե լուսնային օրը բարենպաստ է, ապա կարող եք գնալ գեղեցկության սրահ։ Կոսմետիկա եւ պրոցեդուրաներ։ Այսօր խոյերը եւ աղեղնավորները կարող են որևէ հակատարիքային քսուկներ օգտագործել։ Երկվորյակները զգալի ծախսեր կանեն կոսմետիկայի համար եւ հավանական է գնան գեղեցկության հատուկ պրոցեդուրաներին։ Կարիճները հնարավորություն ունեն գնալու հանգստյան տուն, ծովային աղով լոգանք ընդունելու համար, ինչպես նաեւ դեմքի սնուցող դիմակների համար։ Այսօր կարող եք որոշ պրոցեդուրաներ կատարել նաեւ տանը, բայց պետք է ներառի դեղցի յուղ, դիթապտղի յուղ եւ ձվի դեղնուց։ Խեցգետիններն ու ձկները լավ կլինի այսօր չզբաղվեն ֆիզիկական վարժություններով, մերսումով եւ դեմքի գոլորշու լոգանքներ չանեն։ Եկվորյակները, կույսերը եւ ձկները կարող են միայն մաշկը մաքրող եւ սնուցող դիմակներ դնել։ Ջրհոսները կարող են այսօր սպիտակեցնել իրենց պեպենները ճակնդեղի նյութով կամ վարունգի օգնությամբ։ Եթե դեմքի մաշկը կարմրած է լայնացած մազանոթներով, ապա այս օրերին հակացուցված են ցանկացած կոսմետիկ դիմակ եւ գոլորշու լոգանքներ։ Այսօր կարող եք կատարել որովայնի պլաստիկ վիրահատություն։ Ազդրերի վիրահատություն չի թույլատրվում, ինչպես նաեւ կարող եք վիրահատություններ անել ներաճած եղունների, մաշկի նորագոյացությունների հեռացման համար։ Ովքեր ունեն փխրուն եղուններ, կարող են այսօր տաք յուղով վաննաների մեջ դնել, մի քանի կաթիլ ավելացնելով յոդ։ Երբ լուսինը աղեղնավորում է, ապա աղեղնավոր կանայք այս քանի օրը կցանկանան ավելի գրավիչ լինել։ Եթե ցանկանում եք ազատվել ցելուլիտներից, ապա այս օրերին փորձեք որոշ մերսումներ կատարել։ Օրինակ, ամենամաճելի տարբերակը սուրճի մնացորդով իդեալական վերացնում է ցելուլիտները։ Եվ իհարկե առողջությունը։ Ուշադրություն դարձրեք ձեր լյարդին, ազդրերին, ազդրի մկաններին, ազդրային հոդերին, գոտկային ողերին, մեջքի ստորին մկաններին, մարմնի եւ օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են եւ ուշադրության կարիք ունեն։ Եվ իհարկե այս օրգաններում վիրահատություններ չի կարելի։
Այսքանը, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ օրեր։